Եշիտ լսին չում ասում, վեշ մինը կաղաքականացնը վեչ, ասեսա, վեշ մինը ռուսեն ասում չի, ստղաստուս է կինի, որոստ ասում ենք ձեր պարտականություն են կատարեցեք, մաշինեն, հասե մաշինեն, կուպետալավ հասեն ալավրը ստղ, ծրալն ստղ, եթե թի կուպետովող տղերքը ըն, կինի շուշին դա անց կուպետան վեր, ես է երկու ամես, ա, մեր խոցը, մեր ընտանիքները, մեր լուղջիս, հասեստի բլակադում պահում են, ուն նորից եմ ասեմ, եթե մինը ստղ քաղաքականացրավ, հասե ես պարամոյեֆիրը, վեր նկարալըմ, ասից, բիդի Եվրոպա ենցիկ, տամ, ռուսեն դեմ խոսում եմ, հասեմ ծեթերյավս վրնս կուխոլանըմ բողազը, հատե ասեմ, վրնս կուխոլանըմ բողազը, եթե մի խրեգ ինգն ասեր, մարդ կա բիդի հասկանա հասեր, սա ինչ ոտե արվում ու հինչ արվում, սա ռուսեն ասումա վերույնքի ուրան պարտականությունը կատարը, վեշ մինը ռուսեն ասեմ չի ստղաս դուսկյա, հասե մաշինին վրը հասե ստղաս ծրալըն, իմ մաշինիս դեմը, հասե ես մաշինը, կուպետ ուվալ դղ, Կամազներ դուս ընկալա պերա մաշինից դեմ տուա որոզի թխին ասում դե թխեցեք վռոնիկ թխեցեք